Başka yararlı ilacı alsın güzel. Ben Amca. aslında hiç kokuda kızarıklarından birisi ne kadar ne kadar sunu hep de ben de hatta sunu kan parça durma hastanayım. Aslında halkı artık canı çünkü en üstünde kitaplarını hastalıklar Allah'a yerkenle gidelim hastanlanır. Bu biz Allah'a inanır hastalıklar. Sakarı bu tartı. Yem yüz harca diyorum. Şah qarının mətbəxində hələvət artıq artıq Allahın tam yerqədər canı üçün mən minnətim çə dinis məktəbdən hastalıqdan zamanlar və bəs Allah himnələr pastaqdır. Bu sənin üçün çətinə qalacaq. İnç ağnarki qanvarçı məsələsi. Ես կարծում եմ, որ այդ հարցադրումները իրենց կողմից, այսինքն Հայաստանի կողմից նման հարցադրումները ԱՊՀ-ի սահմանների ճանաչման 91 թվականի Ալմաթայի հռչակագրին եւ այլն, դրանք ուղղակի դիվանագիտական անգրագիտության հետևանքներ են։ Որովհետեւ Հայաստանը 91 թվականին ԱՊՀ-ին անդամակցել է ունենալով մեկ հիմնադիր փաստաթուղթ։ Դա 1990 թվականի օգոստոսի 23-ին ընդունված անկախության մասին հռչակագիրն է, որը հղում է անում 1989 թվականի դեկտեմբերի 1-ի Հայաստանի Գերագույն Խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի վերամիավորման, Հայաստանը Լեռնային Ղարաբաղի հետ վերամիավորման համատեղ որոշմանը։ Ընդ որում, այդ որոշումը անկախության հռչակագիրը ընդունել է առաջին գումարման Գերագույն Խորհուրդը, որի պատգամավորները ընտրված են եղել ոչ միայն Հայաստանից, այլ նաև Լեռնային Ղարաբաղից, այդ թվում Շահումյանի շրջանից։ Եվ այդ հրճակագրով հիմնադրված Հայաստանի Հանրապետությունը, այսինքն Ղարաբաղի հետ վերամիավորված Հայաստանի Հանրապետությունը ճանաչվել է եւ ԱՊՀ-ի կողմից, որովհետեւ դրանից հետո է Հայաստանը անդամակցել ԱՊՀ-ին եւ ՄԱԿ-ին եւ բոլոր այլ միջազգային կազմակերպություններին։ Իս միջազգային կազմակերպություններին անդամակցությունը դա պետությունների սահմանների ճանաչելության հարց չի լուծում, ավելին ԱՊՀ-ին եւ այլ միջազգային կազմակերպություններին անդամակցած Հայաստանը եւ Ադրբեջանը մինչ օրս նույնիսկ այդ պահին իրար միջև դիվանագիտական հարաբերություններ չեն ունեցել եւ շարունակում են չունենալ։ Իսկ պետական սահմանի մասին օրենքով հստակ սահմանվում է, որ պետությունների միջև սահմանների ճանաչման, սահմանազատման գործընթացը իրականացվում է միջազգային առանձին պայմանագրերով, այսինքն երկու պայմանագրեր պետք է լինեն պետությունների միջև սահմանները ճանաչելու վերաբերյալ։ Միջազգային կազմակերպության անդամակցությունը դա պետության սահմանների ճանաչելության հարցի հետ որևէ առնչություն չունի։ Հետևաբար դրան հղում անել եւ Պրահայում Քարակովում հայտարարությունը եւ հիմա նման հարց բարձրացնելը դա անմտություն է։ Դա նշանակում է, որ դու լինելով ժամանակակից Հայաստանի Հանրապետության ղեկավար, հիմք ես ընդունում ոչ թե քո պետության հիմնադրման փաստաթղթերը եւ դրա իրավական հիմքերը, այլ տարբեր միջազգային կազմակերպությունների անդամակցության փաստաթղթերը, ընդ որում մի կազմակերպության, որից դու կարող ես դուրս գալ կամ այդ կազմակերպությունը ինքը լուծարվի։ Դա պետությունների սահմանների ճանաչելության հետ ոչ մի կապ չունի։ Սա ուղղակի այս անմիտ թեզը առաջին անգամ շրջանառության մեջ է դրվել Նիկոլ Փաշինյանի կողմից, այսինքն երբևէ մեր անկախության այս ամբողջ ժամանակաշրջանում նման հարց բանակցային գործընթացում եւ այլն երբևէ չի քննարկվել։ Եվ երբևէ նման թեզ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման գործընթացում անգամ Ադրբեջանի կողմից չի առաջադրվել։ Հիմա ասենք այդ ԱՊՀ-ի անդամակցելը նաև Ադրբեջանը, չէ՞։ Իրանք գիտեին, չէ՞, որ Հայաստանը ստորագրել է այդ փաստաթուղթը։ Ոչ մի անգամ Ադրբեջանը բանակցային գործընթացում այդ փաստաթուղթը եւ դա որպես հիմք չի ներկայացրել հայկական կողմին։ Մի պարզ պատճառով, որ իրանք հասկացել են, որ դա անմտություն է, եվ այդ խոցելի թեզով հնարավոր չի խնդրի կարգավորման գործընթացում նշանակալի հաջողություններ ձեռք բերել։ Դրա համար Ադրբեջանը մինչև հիմա էլ անգամ այդ մասին Ադրբեջանը չի խոսում, հասկանալով դրա դատարկության, դրա անարժեք լինելու գաղափարը։ Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իրավական հիմքերը սկզբունքորեն այլ են։ Ուղղակի ինչու՞ է, ինչի՞ է անմիտ թեզը հիմա առաջ քաշում, որովհետև Նիկոլ Փաշինյանը քաղաքական որոշում է կայացրել Արցախը հանձնելու Ադրբեջանին,
Դրա համար հրահրել է պատերազմը, դիտավորյալ կերպով պետությունը չի կարողացել ղեկավարել կամ կազմակերպել այնպես, որ մենք այդ պատերազմում պարտություն կրենք, եւ այդ պատերազմի հետևանքներով փորձում է պայմանագրային իրավական ձևով Արցախը հանձնել Ադրբեջանին։ Եվ քանի որ Արցախը Ադրբեջանին հանձնելու որևէ իրավական հիմք գոյություն չունի բնության մեջ, հետևաբար փորձել են փրփրել գտնել այս անմիտ դատողությունը, որը փորձում են առաջ քաշել։ Սա պետք է դուրս գա ուղղակի քննարկումների օրակարգից։ Ինքը պաստորեն Կովկասի ժողովուրդներ ասելով խոսել է նաև վրացիների անունից, խոսել է նաև Դաղստանցիների անունից, Չեչենների անունից, իշխոր դրանց ադիգեների անունից։ Ես չգիտեմ իրան ով այդ լիազորությունը տվել և չգիտեմ թե ով է լիազորություն տվել հայ ժողովրդի անունից խոսելու։ Իհարկե ցանկացած ողբերգություն ողբերգություն է, առավել ևս երբ որ դրան անմեղ մարդիկ են զոր դառնում։ Բայց ես ուզում եմ Արսեն Թորոսյանին և հայաստանյան մյուս պաշտոնյաներին, Արարատ Միրզոյանին և այլին հիշեցնել, որ սեպտեմբերի 13-ին և 14-ին Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ Թուրքիայում արտադրված Բայրակտար անօթաչու թռչող սարքերի հարվածային գործողություններով, իսկ այդ Բայրակտարը դա Ռեջեփ Թայիփ Էրդողանի Փեսայի ազգանունն է, Սելջուկ Բայրակտարի, ուրեմն հարձակվել են Հայաստանի վրա, եւ այդ ռազմական գործողությունների ընթացքում զոհվել են 200-ից ավել մարդիկ իրենց պաշտոնական թվերով։ Ես վստահ եմ, ես վստահ չեմ այդ թվերի իսկությանը, որովհետեւ այս իշխանությունները մշտապես խաբել են հայրենիքի պաշտպանության համար զոհվածների թվի առումով, ես դրան առաջիկայում առանձին կանդրադառնամ։ Եվ մինչ օրս ըստ պաշտոնական տեղեկությունների, որ Նիկոլ Փաշինյանը հնչեցրել է Աստանայում, մեր զոհված զինծառայողների շատերի մարմինները մնում են առաջնագծում իրենց մարտական հերթապահության դիրքերում, որոնք զավթել են ադրբեջանցիները։ Եվ այդ մարմինները ոչ միայն չեն հանձնվում հայկական կողմին, այլև թույլ չեն տալի, որպեսզի մեր զինվորները գնան և իրենց ծառայակից ընկերների մասունքները և մարմինները դուրս բերեն այդ վայրերից և պատվով հանձնեն հողին։ Մինչ օրս այդ պատերազմական գործողություններից հետո Եռաբլուր Փարքի Պանթեոնում և բազմաթիվ համայնքային գերեզմանոցներում հուղարկավորություններ են տեղ ունենում գրեթե ամեն օր, իսկ Հայաստանի իշխանությունները այդ կապակցության ոչ մի ցավակցական խոսք չեն հնչեցրել, այդ հուղարկավորություններին չեն մասնակցում, ընդհանրապես դա դարել է մետ սովորական իրադարձություն, այսինքն Եռաբլուրում թաղում է, Եռաբլուրը ես դարձել է սովորական գերեզմանոց, մարդը մահացել է, թաղում են, նույնիսկ խոսք չկա դրա մասին, նույնիսկ մամուլի անդրադարձ չկա, ցավակցական որևէ խոսք, նույնիսկ այս երկու օրվա ռազմական գործողությունների համար Հայաստանում սուկ չի հայտարարվել, մեր պետությունը չի սկացել իր հարյուրավոր հայրենիքի պաշտպանների կորուստը, բայց Արսեն Թորոսյանին, Արարատ Միրզոյանին հատկապես մեծ ցավ են պատճառել թուրք ժողովրդին իրենց ածխի հանքավայրում տեղի ունեցած պայթյունի զոհերը։ Դե կարելի է ինչ-որ կերպ իրանց հասկանալ, կոնկրետ իրանց պարագայում, բայց իմ պարագայում դա հասկանալի չի։